Մոտակա գործողության Կարիճ ինքնագնաց զենիթային հրթիռային համալիրը նախատեսված է ցածր թռչող ինքնաթիռների, ուղղաթիռների և անօդաչու թռչող սարքերի հայտնաբերման ու ոչնչացման, ինչպես նաև կենսական նշանակություն ունեցող ռազմական և արդյունաբերական օբյեկտների հակաօդային պաշտպանության համար։ Համալիրի ներդրումը հնարավորություն է տալիս բարդ խանգարումային և եղանակային պայմաններում արդյունավետ պայքար մղել պայմանական հակառակորդի օդային հարձակման միջոցների դեմ, ավտոմատացված ռեժիմում հայտնաբերել և միաժամանակ խոցել 4 թռչող օբյեկտ մինչև 5 կիլոմետր բարձրությամբ և 8 կիլոմետր հեռավորությամբ։